Հունվարի 15-ին ժամը 20:55-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն Զանգարաս քաղաքացին հայտնել էր, որ վերջին 3 օրում մայրաքաղաքի Մելքումովի փողոցում գտնվող կիսակառույց շինությունից գողացել են շինարարական ապրանք և կենցաղային տեխնիկա։ Հաղորդումը փոխանցվել էր ոստիկանության Մաշտոցի բաժնի Դավիթ Աշենի բաժարմունք, որտեղից էլ օպերատիվ խումբը մեկնել էր դեպքի վայր։ Նախաձեռնվել էր քրեական վարույթ, ձեռնարկվել էին անհրաժեշտ գործողություններ, սակայն հանցագործությունը թարմ հետքերով բացահայտել չէր հաջողվել։ Սկսվել էր երկարատև ու հետևողական օպերատիվ աշխատանքը, որի արդյունքը պետք է երևար դեպքից մոտ 1 ամիս անց։ Դավիթ Աշենի բաժանմունքում ստացված տվյալներն իրացնելիս փետրվարի 13-ին ձերբակալվեց և բաժանմունք տեղափոխվեց Արմավիր քաղաքի բնակիչ 23-ամյա մի երիտասարդ, որը ներկայացվեց քնչական մարմնին։ Նա իրավապահներին հայտնեց, որ հիշյալ գողությունը կատարել է ինքը։ Հետագա միջոցառումներով պարզվեց նաև, որ նա դրանից զատ կատարել է նմանատիպ ևս 4 հափշտակություն։ Գողոնի մի մասը հայտնաբերվել է նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։